Патрас, ты здесь? Само собой. Финас! Молодец. Пьет? Ես էլ փորձեմ էլի ապեր այդ մոմենտը։ Չէ, լավ, սո ժամանակ չկա, այստեղ մտք արկի բերեք։ Յո, լավ էլի։ Լավ էլի, դու մի հետ փորձի դինենք ինչ է անում, էլի հլերը դինենք ինչ է սա։ Հե, պատրաստես, պուսկը տու։ Գնաս։ Եկա։ Ай, дурак, ты че санул тегере, сара?